Հայոց է սիրելներ, գմիանանք անգամի եվս հորիվի սրդից, և այսօր մեզի հետ է մեր սիրելի եղպայրը, Երևան է մեզի հետ գմիանա, մեր սիրելի եղպայրը Վասկեն Զոհրաբյանը, շատ ուրախ ենք, որ մեզի հետ է, բարի եկար սիրելի եղպայրս. Բարևում եմ բոլորին և Հայաստանի հետևորդներին բարի երեկո եմ մաղթում և օվկիանոսից այն կողմ բարի օր եմ մաղթում սրտանց. Տերորներ, շատ ուրախ ենք, որ մեզի հետ ես, նախ որ սկսենք, բիդի խնդրեի, որ ժողովուրդը վստահ եմ, որ շատ մարդիկ կճանշտան քեզի, սիրելի Վասկեն եղբայր, բայց անոնք, որ ծանոթություն չունին քեզի, գուզեմ, որ իրենց ծանոթացնես, եթե գենսակրականը, եթե վկայություն, ինչ որ դեր սրդիտ կտնե, հրամե, ժամանակը քեզի է։ Սիրով, ապաշխարել եմ դեռևս 1990 թվականին, երբ որ մասնակցում էի սովետական դեռ միությունը կար և այն ժամանակ ինձ ուղարկեցին պիոներական ճամբար, ես 9 տարեկան էի, դեռ լավ եմ հիշում, որ փառաբանվում էր Լենինը, կոմունիստական կուսակցությունը, բայց սովետը հոգևարքի մեջ էր այդ ժամանակ գտնվում, և կհիշեք, որ երկրաշարժից հետո Հայաստան որոշ միսիոներներ եկան, այդ երկաթյա վարակույրը բացվեց և Սփյուռքից կարողացան եղբայրներ և քույրեր ձեռք մեկնել հայությանը։ Եվ 90 թվականին, հիշում եմ, օգոստոս ամսին էր, Ծաղկաձորում մեզ Ֆրանսիայից մի խումբ ֆրանսիահայ միսիոներներ այցելեցին։ Շատ լավ հիշում եմ այդ օրը, գեղեցիկ միջոցառում էին կազմակերպել հոգևոր համերգ էր ճամբարում և ես զարմացա, հիմա էլ զարմանում եմ, թե ինչպես իրենք թույլ տվություն ունեցան դա անելու, և վերջում մեզ մանկական աստվածաշնչեր բաժանեցին։ Հայաստանցիները կհիշեն այն գեղեցիկ մանկական աստվածաշունչը, մանուշակագույն գեղեցիկ պատկերներով զարդարված, շատ տարածվեց հայության մեջ այդ օրերին, և ես սկսեցի կարդալ ճամբարում, ինձ համար շատ հետաքրքիր էր, շատ զարմանալի էր, որովհետև ես չեմ մեծացել հավատացյալ ընտանիքում, երբեք չէի լսել Աստծո մասին և Հիսուս Քրիստոսի մասին ոչինչ չգիտեի, և սկսեցի կլանել այդ բոլոր պատմությունները, և այդ օրերին ծնողներս ճամբար այցելեցին, և երբ որ տեսան, որ ես մանկական աստվածաշունչ եմ կարդում, իմ ձեռքից խլեցին, ասեցին, այդ գիրքը երեխաների համար չի, կմեծանաս նոր կկարդաս, թե պետ գրքի վրա գրված էր մանկական աստվածաշունչ։ Ես այդ պահին հասել էի արդեն Հիսուսի խաչելությանը, և ամենահուզիչ տեղին էի հասել, որ բռնել էին տիրոջը, խաչել էին, և նա մահացավ, և ինձ համար անհայտ մնաց, թե ինչ եղավ նրա հետ խաչելությունից հետո։ Ես միայն հիշում էի, որ այդ պատմությունից հետո դեռ էջեր կային, որոնք չէի հասցրել կարդալ, հետևաբար պետք է, որ պատմությունը շարունակվեր։ Վերադարձա տուն, շատ մանեկա եմ աստվածաշունչը, չկարողացա գտնել, որովհետև իմ ծնողները ասել էին կմեծանաս, նոր կկարդաս։ Մեր շենքի հետևի մասում փողոցում հեծանիվ էի քշում, և սրտիցս ակամա մի աղոտք բխեց, որ ես անգամ չգիտեի աղոտքն ինչ է։ Ես բարձրաձայն ասացի, որ ես ուզում եմ ճանաչել քեզ, ես ուզում եմ ավելին իմանալ քո մասին, եթե կա ինչ-որ մեկը, որ ինձ կարող է ասել, տար ինձ այնտեղ, ես անգամ չգիտեի եկեղեցի հասկացողությունը, հավատացյալներ, բառը չէի տիրապետում, ովքեր են իրենք, և ճիշտ այդ ժամանակ, երբ որտեղ որ հեծանիվ էի քշում, լինելով 9 տարեկան մի երեխա, ես իմ առջև տեսա բարձրահասակ մի անձնավորության, շատ գեղեցիկ դեմքով, գեղեցիկ հագնված տղամարդ էր միջին տարիքի, և ձայն լսեցի իմ ներսում, ձայնը ասաց, իրեն հետևիր, ինքը քեզ ցույց կտա, որտեղ են հավաքվում և իմ մասին խոսում։ Մանկական մի ամտությամբ սկսեցի հետապնդել այդ անձնավորությանը, և երբ որ ինքը փողոցով իջնում էր, մեր փողոցի վրա մի շարք խանութներ կային, և այն ժամանակ, քանի որ սղություն էր, հերթ էր խանութների դիմաց, այդ մարդը մտավ հերթի մեջ, որ մյուս կողմից պետք է դուրս գար ամբոխի միջից բազմության, իմ աչքերի առաջ անհայտացա, կորցրեցի իրեն իմ տեսադաշտից, շատ տրտմեցի,
հուսահատվեցի, մտածեցի, էլ չեմ կարող իմանալ Հիսուսի մասին, թե ինչ եղավ նրա հետ, բայց ճիշտ այնտեղ, որտեղ կանգնած էի, մեկ ձեռքի հեռավորության վրա, երկու տատիկներ միասին զրուցում էին, և մեկը մյուսին ասում էր, լավ հիշում եմ այդ խոսքերը, ասաց, ջանս, կիրակի օրը, ժամը 10-ին առավոտյան, 15 թաղամասի դպրոցում հավաքվելու ենք, Հիսուսի մասին խոսանք, կգաս, ես չսպասեցի, որ մյուս տատիկը պատասխանե, շուռ եկա և ասի, կգամ, և դա եղավ միջոց, որ ես հայտնվեցի այն ժամանակ Արտության կիզակետում գտնվող հոգեգալստական եկեղեցում Հայաստանի, իմացա, որ Հիսուս Քրիստոս հարություն է առել մեռելներից, նա դարձավ իմ Տերը և Փրկիչը, կարճ ժամանակ հետո նաև իմ մորաքույրն էր ապաշխարում իր հետ, այցելեցին, նորից եկեղեցի, մկրտվեցի Սուրբ Հոգով, և գտա իմ Աստվածաշունչը, գտա, ուրախացա, կարդացի մինչև վերջ, և տարիներ անց, երբ որ ավելի հասուն քրիստոնյա և ծառայող դարձա, ինձ մի հարց էր հուզում, և ես սրտանց աղոթել էի, ես ասում եմ Տեր, ես ուզում եմ տեսնել այն անձնավորությանը, ով ինձ նվիրեց այդ մանկական Աստվածաշունչը, ես իր մասին շատ բաներ չգիտեի, բացի այն, որ նա Ֆրանսիայից էր և դա շատ լավ է հիշում, և փնտրում էի անգամ Ֆրանսիայի մեջ, բայց չէի կարողանում գտնել նման անձնավորությանը, գիտեք, որ Ֆրանսիայում շատ այդպիսի եկեղեցներ չկային, տարիներ անց, եթե չեմ սխալվում, 2-3 տարի առաջ էր, ինձ հրավիրում են Լոս Անջելեսի Քրիստոսի հայոց եկեղեցում քարոզելու, իմ լավ ընկերը Արտակ եղբայրը այնտեղ փառաբանության առաջնորդ է և նաև հովիվ, և քանի որ առաջին անգամ պետք է քարոզեի, որոշեցի իմ ապաշխարության պատմությունը կիսվել, և ասի, որ 90 թվականին ինչ որ ֆրանսիահայ մոտեցավ ինձ, Աստվածաշունչ տվեց, հիմա ես որոնում եմ այդ մարդուն, և մինչ ես խոսում է, ես նկատեցի, որ առաջի շարքում նստած ավակ հովիվը շատ հուզված էր ինձ լսում, քարոզից հետո մոտեցավ ինձ և ասաց, որ հարցում արեց, ասեց, դա Ծաղկաձոր քաղաքում էր, ասի, այո, ճամբարի անունը տվեց, ասեց, այդ ճամբարում էր, ասի, այո, այդտեղ էր, օգոստոս ամսին էր, ասի, այո, օգոստոս ամսին էր, ասեց, այդ մարդը ես էի, և դա վերապատվել է մեր սիրելի հովիվ Դանիել Ալբարյանն էր, և ես ասում էի, Դանիել եղբայր, արդյոք կանցներ քո մտքով, որ 90 թվականին, 9 տարեկան Վազգենին, երբ որ դու տվեցիր մանկական Աստվածաշունչ, մի օր քո եկեղեցու բեմից պիտի քարոզի, և դա շատ հուզումնալից էր ինձ համար, այս վերջերս իր եղբոր կինը Թամար Ալբարյանը, որ մանկական մեծ ծառայություն ունի, օրհնաբեր ծառայություն ունի, ինձ գրեց, քանի որ լսել էր, որ Հայաստանի մեջ մանկական Աստվածաշունչ էինք տպում, իմիջայլոց Թամարի ամուսինն էլ իր հետ ճամբարում, այո, Սեմը, և գրեց, ասես, Վազգեն եղբայր, կարող եմ քեզանից 1000 Աստվածաշունչ խնդրել, երբ որ գամ Հայաստան ճամբարներ անելու, 1000 հատ ինձ կտաս, ասի, Թամար քույր, ինչպես կարող եմ քեզ մերժել, որովհետև քո ամուսինը 90 թվականին ինձ մեկ Աստվածաշունչ տվեց, ցանեց այդ Աստվածաշունչի մեջ, հիմա 1000-ն էլ քիչա, որ դու հնձես, ընպես որ դա իմ փորձառություն էր, ինչպես ես հանդիպեցի տիրոջը, ինչպես լսեցի բարի լուրը, և այդ օրվանից սկսած խոնարհաբար հետևում եմ նրան, և մեկ կաթիլ անգամ չեմ զղջացել նրան հետևելու, նրան ճանաչելու համար. 2020 թիվը մի քիչ տարբեր տարի մներ, COVID-ը ունեցանք, մանավանդ Հայաստանը, Արցախը պատերազմ եղավ, ինչ ազդեցություն ունեցավ այս ամբողջ դեպքերը եկեղեցին վրա, և արդյոք եկեղեցին պատրաստ էր այս ամենուն? Անկեղծ ասած, այո, 2020 թիվը շատ ծանր թիվ էր բոլոր աշխարի համար, ողջ աշխարի համար, բայց մասնավորապես մեր աշխարամասում և մեր
տարածաշրջանում, նախ ոչ ոք, կարծում եմ, ոչ ոք պատրաստ չէր դրա։ Ազգերը պատրաստ չէին, պետությունները պատրաստ չէին, մասնավորապես եկեղեցիները պատրաստ չէին։ Գուցե եւ սխալվեմ, գուցե ինչ որ եկեղեցի ասի, ոչ, մենք պատրաստ էինք։ Ես իմ անունից կարող եմ ասել, եւ մեր եկեղեցու անունից, Աբովյանի, մենք իսկապես դրան պատրաստ չէինք։ Եվ չենք սպասում նման կտրուկ շրջադարձ, որ կարող է լինել, եկեղեցները կփակվեին, պատերազմ կսկսվեր, եւ մեր օրակարգը այդ ձևի կխանգարվեր։ Արմատապես փոխվեց քրիստոնեության մեջ ինչ որ մի բան, կարծում եմ։ Այո։ Եվ միշտ ինձ հարց եմ տալիս, արդյոք մենք նորից կվերադառնանք նախկինին, թե ոչ։ Իհարկե, միշտ չէ, որ հստակ պատասխան եմ գտնում, բայց երբեմն պատասխանը ինձ վախեցնում է, որովհետև բաներ փոխվեցին մեր մեջ եւ մեր շուրջը, գուցե եւ անշրջելի, անդառնալի։ Այո։ Բայց արդյոք գխոհենք, որ մենք որ վերադառնանք, եթե ամեն ինչ սկսի լավանալ, արդյոք մենք առաջվա վիճակները պիտի ունենանք, թե ոչ տարբեր վիճակ պիտի լավ ճոք։ Հույներն ասում էին, որ չես կարող նույն գետը երկու անգամ մտնել, այսինքն ամեն բան փոխվում է եւ ժամանակը շրջել չեն կարող, անցյալը հետ բերել չեն կարող, բայց ես միաժամանակ տեսնելով մռայլությունը եւ ահա սարսուռ ապագան, միաժամանակ տեսնում եմ նաեւ պայծառ լուսավոր ապագա Քրիստոսի հավատացողների համար, այնպես որ ես չեմ ուզում, որ մենք վախով նայենք գալիքին, ուզում եմ, որ ակնկալիքով եւ վստահությունով նայենք գալիքին, որ Աստված մեզ համար պատրաստել է, որովհետեւ Դանիել մարգարեությունում ասում է, որ սուրբերը աստղերի պես պիտի փայլեն, իսկ աստղերը, աստղերի փայլը երևում է խավար ժամանակ, երբ որ շուրջ բոլորը մութ է, աստղերի լույսն ու փայլը ավելի փառահեղ է դառնում։ Այնպես որ ես հավատում եմ, որ վերջին օրերի սուրբերը պետք է փայլատակեն այս խավար աշխարհի երկնակամարում, լուսատուներ պետք է լինեն։ Մի հետարքիր օրինակ ասեմ ձեզ, երբ որ Եգիպտոսի երկիրը պատուհաններով էր զարկված, եւ վերջի պատուհաններից մեկն այն էր, որ ասում է, ամբողջ Եգիպտոսում խավար էր, բայց իմ սիրած խոսքերից մեկը ասված չի, բայցն է գրված է, բայց Գեսեմի երկրում լույս կար, այսինքն այնտեղ, որտեղ հրյաներն էին, որտեղ Աստծո ժողովուրդն էր, այդտեղ լույս կար, թեպետ շուրջ բոլորը պատուհաս էր, խավար էր, անեծք էր, սպանություն էր, բայց Աստծո արքայության մեջ խաղաղություն է, կյանք է, ուրախություն է, արդարություն է, այնպես որ մխիթարություն էլ կա այս ամենի մեջ։ Ամեն, ամեն։ Ինչպես բոլոր եկեղեցիները ամբողջ աշխարհի մեջ ամեն մեկը տարբեր ծառայություններ ունեցավ, վստահ եմ, որ Հայաստանի մեջ ծառայությունը մի քիչ ավելի ծանր է COVID-19-ին, ասենք այստեղ եկեղեցիներ օժանդակություն բաժնեցին, անոնք որոնք աշխատանք են զրկվեցան եւ այն եւ այն, բայց Հայաստանի բավական ինչ որ գիտեմ, մի քիչ ավելի ծանր է, մանավանդ որ պատերազմ եկավ եւ փախստականներ եկան Արցախեն եւ մնացին Հայաստան, դեղ չունեին, դուն չունեին, եկեղեցի աշխատանքը լրի փոխվեցավ։ Գուզեիք մեզի քիչմը պատմել այդ մասին։ Այո, գիտեք, մարտահրավերները կարող են լինել խնդիր եւ կարող են լինել հնարավորություն։ Նույն իրավիճակը, ինչ որ մեկի համար կարող է խնդիր լինել, մյուսի համար հնարավորություն։ Մենք COVID-ին նայեցինք որպես հնարավորություն։ Եվ գիտեք, երբ որ մարտ ամսին բռնկում եղավ Հայաստանի մեջ եւ մարդիկ անգամ վախենում էին տնից դուրս գալ, մեր քաղաքի քաղաքապետը զանգեց ինձ, ասեց, որ մարդ չունեմ, որ խնդրեմ քաղաքը մաքրի, իսկ գիտեք, այն ժամանակ քլորաջուր էին ցողում դռների վրա հանրային գոտիներում, որպեսզի այդ վիրուսը վերանա, եւ ասեց, շատերն էլ վախենում են աշխատանքի գան, հնարավոր է եկեղեցին մեզ օգնի։ Եվ այն ժամանակ եկեղեցում կամավորական ջոկատներ կազմավորեցինք, գնացինք քաղաքապետարան, սպառազինվեցինք հագուստով, հանդերձով եւ հատուկ տեխնիկայով,
Եվ մեր տղաները հարյուրավոր եւ հազարավոր տներ, դռներ, հանրային վայրեր մաքրեցին, այդպես ասած, այսինքն ես ասում եմ, մենք կանչված ենք քաղաքը թե հոգեորապես մաքրել եւ թե ֆիզիկական աղբից մաքրել։ Ամեն։ Եվ շատ հետաքրքիր էր եկեղեցու նշաններն էլ դոշի վրա եղբայրները կրում են եւ մարդիկ մոտենում են, ասում են՝ դուք ով կերեք, ներկայանում են իբրև եկեղեցու եղբայրներ եւ քաղաքի մեջ դա կարծիք փոխեց, որ հավատացյալները միայն նրանք չեն, ովքեր մութ սենյակներում աղոթք են անում, եկեղեցին միայն կրոնական կազմակերպություն չի, եկեղեցին մի ազգի մասնիկ է, մեր հասարակության կարևոր մասնիկն է, որ հասարակության ցավն ու վիշտը պետք է կիսի։ Ամեն։ Հաջորդ մարտարավերը մեզ համար գործազրկությունն էր, որովհետև շատերը եկեղեցուց կորցրեցին իրենց աշխատանքը եւ ծերերն էլ չէին կարողանում խանութ գնալ առևտուր անելու, քանի որ արգելքներ կային։ Եվ այդ ժամանակ էր, որ եկեղեցու անդամները ոտքի կանգնեցին, ասելով, որ մենք մեր հացը պատրաստ ենք իսել նրանց հետ, ովքեր չեն կարողանում հաց վաստակել։ Եվ մեր սեփական ուժերով նախաձեռնություն կազմեցինք եւ տնետուն այցելում էինք եկեղեցու տարեցներին եւ գործազուրկներին, շաբաթվա օրահասիկը, օրապահիկ իրենց հացը մատակարարելու համար։ Ամեն։ Սա եւս վկայություն եղավ իրենց հարևաններին, բարեկամներին, որ եկեղեցին գործուն է, եկեղեցում հաց կա, լույս կա եւ հույս կարող են գտնել մարդիկ։ Ամեն, ամեն, ամեն։ Մենք նոր ենք սովորում այդ իրավիճակին եւ մեզ արդեն իսկ թվում էր կարծես հաղթահարել ենք եւ ուր որ է պետք է դուրս գանք։ Երբ որ սեպտեմբեր ամսի այդ չարաբաստիկ օրը մենք ստացանք պատերազմի գույժը Կիրակի առավոտյան։ Եվ ես երբ որ գնացի եկեղեցի, ես չգիտեի ինչ պետք է ասեմ ժողովրդին։ Հուսադրեմ արդյոք, քաջալերեմ արդյոք, ինչ ասենք, բայց սրտիս մեջ մի հետարքիր կանչը զգացի եւ մեր եկեղեցու Facebook-ի էջում մի հայտարություն դրեցի։ Անկեղծ ասած մեծ ակնկալիքներ չունեի, որովհետեւ մեր էջը Աբովյան City Church, որ կոչվում է, շատ հայտնի էջ չի, շատ հետեւորդներ չունի, չէի մտածում, որ շատ արձագանք կլինի։ Հայտարարությունը հետևյալն էր, մենք տեղադրեցինք եկեղեցու ժողովարանի նկարը, մեր երրահարկ շենքի նկարը, եւ գրեցինք, որ եկեղեցու շենքը բաց է բոլոր փախստականների համար, արցախցիների համար, ովքեր որ տուն են կորցրել, ովքեր որ տեղ չունեն, համեցեք մեզ մոտ, մենք ձեզ տեղ կտանք։ Եվ ես չէի սպասում, որ շուրջ 2000 հոգի պետք է արձագանքեր, հարյուրավոր մարդիկ կիսվեցին։ Իմ լավ դասընկերուհին Քրիստինե Հալաջյանը, որի հետ մենք դպրոցում ենք սովորել, նույն համադասարանցիներ ենք, դրել էր իր էջին, երբ որ ես տեսա, որ իր էջինը դրված, ասի մենք կորած ենք, հիմա ամբողջ այցը տեսնի եւ ինչ պիտի անենք։ Եվ երբ որ զանգերը ստացանք, մեզ զանգում էին վարորդ, օրինակ ավտոբուսի վարորդ, ասում էր 60 երեխա են բերում, մանկատան երեխա են բերում, կընդունեք։ Ես չէի կարող ասել ոչ։ Երբ որ զանգում էր հայրը ընտանիքի եւ ասում էր, ես դիրքերում եմ, բայց ընտանիքի սուղարկում եմ, կընդունեք։ Եվ մենք արդյունքում հասկացանք, որ մեր շենքը 50 հոգու տեղավորեց, բայց 2000-ից ավել արձագանք ստացանք։ Եվ ես Աստծուն ասացի, Տեր, դու ինձ մարտարավեր ես նետում, ես էլ քեզ չակերտավոր մարտարավեր եմ նետում, հիմա ոչ ոքի ոչ չեմ ասի, դե ուրեմն մեզ օգնիր։ Եվ փառք Աստծու, որ աբովյանցիներ արձագանքեցին, տարբեր եկեղեցիներ արձագանքեցին, Հրազդանը, Արտաշատը, Արարատի եկեղեցիները, և քաղաքի մեջ ռեստորաններ, հյուրատները, հյուրանոցները, պետական շենքերը, դպրոցները, ամենը բացվեցին փախստականների համար, Արցախից եկած տեղահանվածների համար։ Մեզ համար շատ հուզիչ էր, ես հիշում եմ, որ 2 օր չէի կարողանում մտնել մեր շենք, որովհետև երբ որ դուռը բացում էի եւ տեսնում էի լացող երեխաներին, երբ որ տեսնում էի շփոթված կանանց, որոնք իրենց հետևում են թողել իրենց տունը եւ ամուսիններին,
լաց ինձ խեղտում էր եւ երկու անգամ ես փախել եմ շենքից, չեմ կարողացել ներս մտնեմ, որովհետեւ շատ ծանր էր ինձ համար։ Հետո սկսվեց հաջորդ մարտարավերը, կերակրել այդքան մարդկանց, քանի որ դու ես բերել, դու ես տեղավորել եւ մարդիկ ակնկալիք ունեն քեզանից։ Եվ մեր աչքի առաջ մեծագույն մի հրաշք եղավ, ես դրան իսկապես հրաշք եմ անվանում, մենք աղոթում ենք, ասում ենք, Տեր, դու ես, որ հացն ու ձուկը բազմացրեցիր եւ հազարների կերակրեցիր, խնդրում եմ մեզ առիթ տուր, քանի որ մենք մեր տան հացը կիսել էինք արցախցիների հետ եւ մեր պաշարը արդեն վերջացել էր, ես անգամ մտածում եմ մեքենան վաճառեմ, որ կարողանամ կերակրեմ մարդկանց։ Եվ այդ օրերին էր, որ ամերիկյան մի թերթի լրագրող ինձանից հարցազրույց վերցրեց եւ Ռաֆայել եղբորից եւ Հայկ եղբորից Վանաձորի, եւ մենք չենք սպասում նման արձագանքի, որ Ամերիկայից, Ռուսաստանից, Բելարուսից, Ուկրաինայից հարյուրավոր եկեղեցներ արձագանքեցին, հարյուրավոր։ Եվ արդյունքում մեր մեկ հացը դարձավ 12,000 ընտանիքի միջոց, եւ ոչ միայն հաց, ոչ միայն սնունդ, իրանց պաշարը շապատական տալիս էինք, այլև Աստծո խոսք եւ ավետարանի բարի լուրն էինք կիսում մարդկանց հետ։ Այնպես որ մենք տեսանք, որ մարտարավերները մեզ համար դարձան հնարավորություն։ Ամեն, ամեն։ Թեպետ շատ ծանր էր եւ կորուստ ունեցանք անգամ մեր եկեղեցու ընտանիքներից մեկ, իրենց զավակին կորցրեցին եւ 6 ամիս չեն կարողանում գտնել իր մարմինը։ Շատ ծանր ապրումներով անցանք եւ հիմա էլ ծանր է, բայց այդ ամեն ծանրության մեջ մենք փառք ենք տալիս Տիրոջ իր Սուրբ Հոգու համար, որ մխիթարում է մեզ, զորացնում է մեզ եւ ուժ է տալիս։ Ամեն, ամեն։ Իսկ հիմա որ Արցախի հարցը որոշ ձևով համացայնություն եղավ եւ որոշ մասեր գործընծուցինք, աճյոք ամեն մարդ կարողացավ ետ վերադառնալ, թե լագավին Հայաստանի մեջ կան փախստականներ։ Մեր մարզը, Կոտայքի մարզը փախստականների թվով առաջի տեղում է, եւ եթե չեմ սխալվում, վերջին տվյալներով շուրջ 15,000 փախստական դեռևս ունենք այստեղ, որոնք ամենօրյա հոգացության եւ ուշադրության կարիք ունեն։ Մենք երբ որ վերջերս ծաղկաձոր մեկնեցինք, որտեղ հարյուրավոր ընտանիքներ են ծվարել, ամենաշքեղ հյուրանոցում էինք մենք, ամենաշքեղ, անկեղծ պետք է խոստովանեմ, եւ երբ որ հարցրեցի, ասի, ինչի կարիք ունեք, մի բան են ասում, հացի։ Եվ նաեւ այցելության, իհարկե, որովհետեւ այդ մարդիկ շքեղ պայմանների մեջ են, բայց կոտրված սրտով են, կոտրված հոգով են։ Խոսքը վերաբերում է Շուշի եւ Հադրութի բնակիչներին, որոնք հայրենակորուս վիճակում են հայտնվել, բայց ամենամեծ կարիք այսօր ես տեսնում եմ իսկապես հոգեվոր քաջալերանքը, որի կարիքն իրենք ունեն, եւ այդ է պատճառը, որ հացի հետ նաեւ Քրիստոսի սերն են փորձում բաժնեցնել մարդկանց հետ։ Ամեն, ամեն, ամեն։ Միշտ չի, որ մեզ հաջողվում է, դա պետք է խոստովանել, որովհետեւ շատ անգամ տկարանում ենք եւ թուլասիրտ ենք դառնում, երբ որ տեսնում ենք մարդկանց կորուստները, համրանում ենք։ Այո։ Բայց միաժամանակ հասկանում ենք, որ մեր տկարանալով մարդիկ չեն զորանա, եւ մենք պարտավոր ենք քաջ լինել եւ մարդկանց կողքը լինել այս ծանր օրերի մեջ։ Ուրախալի լուրն այն է, որ այն արցախցիները, որոնք վերադարձել են եւ իրենց հետ կապի մեջ ենք, տեսնում ենք, ինչպես են իրենք վերականգնվում եւ հույսով են լցվում ապագայի նկատմամբ, թե պետ ապագան նորից մշուշոտ է։ Բայց գոնե մի փոքրիկ հույս առաջացել է մարդկանց սրտերի մեջ, քանի որ մարդիկ ուզում են վերադառնալ։ Մեծ փորձառություն էր մեզ համար, Նազարեթ եղբայր, կարող եմ ասել նաև դառը փորձառություն էր, բայց ինչպիսին էլ որ լիներ, քաղցր թե դառը, ավելի զորավոր դարձանք, ավելի փորձառու դարձանք եկող մարտարավերների առաջ, եւ Տիրոջը փառք ենք տալիս, որ սա մեզ չջարդեց եւ չթուլացրեց, ամեն, այլ ավելի զորացրեց։ Ամեն, ամեն։
Բասկեն իղբայր, վստայեմ, որ մեզի լսողներ կան հիմա, եւ եթե կփափակին իրենք որևէ ձևով օգնել ծեր ծառայության կամ ինչ որ ծառայություններ ունի կանտեղը փախստականներն եւ այլն, ի ձևով գտնան ցեզի հետ կապնվել, եթե դերեկությունները գուզեք տալ, հրամեցեք։ Մենք կարող են անձամբ ինձ հետ կապվել կամ մեր եկեղեցու սպասավորների հետ։ Մենք նաև ունենք բարեգործական կազմակերպություն, որ գրանցեցինք պետականորեն, կոչվում է ՄԻԱԿ, մանուկների ինքնազարգացման եւ առաջընթացի կենտրոն, եւ փորձում ենք ուշադրությունից դուրս մնացած մանուկներին, արցախցիների զավակներին, որոնց մի մասը անգամ դպրոց չի հաճախում, օգնել իրենց, տեղավորել իրենց, շատերի համար աշխատանք փնտրել եւ գտնել։ Մեր կենտրոնում սովորացնում ենք անպայման անգլերեն լեզու, սովորեցնում ենք կյանքի հմտություններ, որ մարդ իր արժեքը իմանա, որովհետեւ գիտեք, խոցելի խումբ են դարձել հիմա շատ արցախցիներ եւ պատրաստ են ամեն քայլի դիմեն, միայն թե գոյատևեն։ Եվ հիմա մեր միջոցով կլինի, թե ուրիշ ձև կլինի, բայց ես կոչ եմ անում համայն հայությանը մեր աղոթքների եւ հոգացության կենտրոնում պահել ցանկացած արցախցու, անկախ մարդկանց վերաբերմունքից եւ կարծիքներից, մեր եղբայրներն են, մեր քույրերն են եւ մեր պարքն է, որովհետեւ երբ որ այդ օրերին նման իրավիճակ էր, մենք ընտանիքով նստած իրար այդ հաց էինք փորձում ուտել մեր տան մեջ, անկեղծ այդ հացը կուլ չեր գնում։ Ես ասում եմ, ինչպես կարող եմ այս հացը կուշտ ուտել, եթե ընտանիքներ կան, որոնք սոված են եւ կարիք ունեն ամենօրյա հացի, եւ գուցե աղոթում են հայր մեր, որ երկնքում ես, մեր ամենօրյա հացը տուր մեզ այսօր։ Հետևաբար մենք էլ աղոթում ենք մեր միջոցով տուր այդ հացը, հայր։ Ամեն։ Դրա համար կարող են կապ հաստատել ինձ հետ մեր կազմակերպության միջոցով կամ ցանկացած մեկի հետ էլ Հայաստանում, որ վստահելի են եւ ովքեր ներգրաված են արցախցիներին օգնելու մեջ։ Դա մեծագույն օրհնություն է բոլորիս համար։ Անկեղծ պետք է ասեմ, որ ամեն մի արցախցի ինձ համար մեծ հարստություն է, ամենից մեծ նվեր է, որովհետև նրանք են Քրիստոսի բարի լուրի վկաններ այդ խավար, մութ մուսուլմանական աշխարհի խորոչում, եւ նրանք պետք է մնան, եւ իմ աղոթքն է, որ այդ վանքերը նորից լցվեն աղոթքով, դառնան պաշտամունքի վայր, եւ Արցախ աշխարհը նորից ծաղկի Քրիստոսի ավետարանով։ Վասկեն իղբայր, եթե այդ գաբերը ինձի ուղարկես, ես ած հարցազրույցի վրա կդեղացնեմ, որպեսզի ժողովուրդը կարենա ուղագի ձևով գավիլ ձեզի հետ։ Ույս հարցը հետևյալն է, մարմնական գործներ եղան, ունեցվածքի գործներ եղան, ամեն տեսակի ցավ ու վիշտ եղավ, հոգևոր աշխարհի մեջ արդյոք ջերկում եղավ։ Նորից ես կարող եմ եւ իրավասու եմ խոսել միայն մեր համայնքի մասին եւ այն հոգեվոր միջավայրի մասին, որտեղ ինքս եմ ծառայում եւ ականատես եմ։ Կարող են մյուս հովիվները իրենք իրենց վկայությունն ունենալ, բայց այո, վստահաբար կարող եմ ասել, որ մենք ապրում ենք այսօր փորձառաբար, վերապրում ենք մի փոքրիկ արթնություն մեր երկրի մեջ։ Ինքս արդեն ասացի 90 թվականին եմ ապաշխարել, երբ որ արթնությունը իր գագաթնակետին էր հասել Հայաստանում եւ 100 հազարավոր մարդիկ էին դարձի գալիս Քրիստոսին, աննախադեպ էր թերևս նաեւ քրիստոնեության պատմության մեջ կարևոր արթնություններից մեկն էր 90-ականների արթնությունը։ Տեսնելով այդ արթնությունը եւ տեսնելով այսօրվա իրադարձությունները, կարող եմ ասել, այո, որոշակի արթնության նշույլներ եմ տեսնում մեր հասարակության մեջ։ Մեր համայնքը, մեր եկեղեցում մենք աճ ենք տեսնում այն աստիճան, որ երբեմն ժողովներ են լինում, մարդիկ ոտքի վրա են լինում եւ նստելու տեղ չկա, գրեթե կիրակի չկա, որ նորադարձներ չունենանք, եւ տղամարդիկ, կանայք, երիտասարդներ, որոնք իրենց երեսը թե դարձի են բերում դեպի Քրիստոս, մարդկանց մեջ հետաքրություն է առաջացել հոգևոր կյանքի նկատմամբ, հոգևոր խորհուրդների նկատմամբ, եւ ես կարծում եմ, որ նաեւ որոշ այլ եկեղեցներում, թե ավանդական առաքելական եւ թե ողոգական եկեղեցներում էլ վստահաբար կլինի նման շարժ։ Բայց
չեմ կարող ասել համազգային արտություն է, բայց գոնե տեղ-տեղ մենք տեսնում ենք այդ ճեղքումը։ Հատկապես արցախցիների մեջ էլ, որ իմ կարծիքով ամենաքիչն են իրենք հետաքրքրված հոգևոր կյանքով, բայց պատերազմը նրանց կարծում եմ էլ ավելի ոչ թե հեռացրեց Աստծուց, այլ էլ ավելի մոտեցրեց Աստծուն, որովհետև մենք իրոք հասկանում ենք, որ մի օրերում ենք ապրում, որ առանց Աստծո այլևս անկարելի է գոյատևել։ Ամեն, ամեն։ Ճիշտ է, որ հիշեցիք, որ Արցախի ժողովուրդը մի քիչ շատ ծանոթ չէին հավատքի եւ այլն, բայց միևնույն այդեն, եւ որ գծուցեինք, հիշեցիք նաեւ, որ Շուշիի մեջ ավետարանական շարժման գետոն եղել է։ Կփապակեիք մեզ այդ մասին մի քիչ խոսել։ Հետաքրքիր պատմություն կա սրա հետ կապված։ Երբ որ ռուսական կայսրության զորքերը մեր տարածաշրջան են մուտք գործում, գիտեք, որ Պարսից իշխանությունն էր այդ ժամանակ, հիշում եք Խաչատուր Աբովյանին, որ այդքան ուրախացել է ռուսների մուտքով, եւ Պետրոս առաջին կայսրը ինքը շատ հետաքրքրված էր, որ Կովկասում քրիստոնեության գերակայություն լիներ, քանի որ այդ ժամանակ հիմնականում մուսուլմանական գերակայություն էր եւ իսլամ ցեղախմբերը գերազանցում էին թվով քրիստոնյա հայերին եւ վրացիներին, Պետրոսն ինքը ամեն բան անում էր, որպեսզի նպաստեր ավետարանի շարժին, եւ պատմությունն ասում է, որ Շվեյցարիայից աստվածաշնչյան ընկերակցության միսիոներները մոտենում են եւ խնդրում են կայսրին արտոնել, որ տեղակայվեն Կովկասում, եւ կայսեր հրամանով եւ արտոնությամբ շվեյցարացի միսիոներները հիմնավորվում են Շուշի քաղաքում, հիմնում են աստվածաշնչյան ընկերություն, որտեղ էլ հայոց պատմության մեջ տեղ ունենում մի պատմական գործողություն, քանի որ մինչև այդ գրափար էր աստվածաշունչը, դուք գիտեք, հին հայերենով էր, Խաչատուր Աբովյանը լինելով մեծագույն լուսավորիչներից մեկ, ինքն է շատ էր փափագում արդի հայերենով աստվածաշունչը մատուցել, թերևս դա էր պատճառներից մեկը նաև նրա կորուստի։ Եվ ահա միսիոներները իրանք ձեռնարկում են դա, եւ Շուշիում բնագիր, պետք է ասեմ, եբրայերենից եւ հունարենից թարգմանվում է մի թարգմանություն աստվածաշնչի, որ կոչվում է Արարատ թարգմանություն, որը շատ հայտնի է արևելահայոց մեջ եւ շատ հեղինակավոր թարգմանություն է։ Հետագայում Շուշիում հիմնվում է տպագրատուն, որտեղ տպվում է աստվածաշունչ, հոգևոր գրականություն, եւ Շուշին դառնում է հայ ավետարանական աշխարհի կենտրոններից մեկը թերևս։ Եվ մինչև վերջերս էլ հայ ավետարանական եկեղեցին Շուշիում ուներ ճամբար, եթե չեմ սխալվում, գուցե անունը սխալվեմ, բայց ճամբար ուներ, որ ցավոք սրտի այսօր մենք կորցրեցինք, եւ բայց հուսով ենք եւ հավատում եմ, որ ամեն Շուշիի վանքերում դեռ մենք աղոտ կհնչեցնենք Տիրոջը եւ դեռ պատարագ կհնչի Տիրոջը։ Ամեն, ամեն, ամեն։ Այնպես որ Արցախն էլ իր հետաքրքիր պատմությունն ունի ավետարանականության հետ կապված, եւ համայնքներ են եղել այնտեղ։ Դա։ Դա։ Գխոյստ է այս փոլոր անցուտարցի մեջ լա կովիդը, լա Արցախի բարերազմը, արդյոք անշուշտ միայն Հայաստանի վերապերյալ չէ, ամբողջ աշխարհի վերապերյալ, ասված եկեղեցի նոր ուղություն գտա, այսինքն նոր ուղությունը սելով, չեմ ասել, որ նոր պատկամ գտա, պատկամը կմնա միշտ նույնը, բայց ուղությունը, մոտեցումը, որով մենք ժամանակին ծևում, ինչքանալ մենք կհավատանք, որ եկեղեցին հավատացյալներն է, ծևումը կապված էինք շենքին, կապած էին գեղեցիկ փեմեր սարքելու, լույսեր սարքելու, այս սարքելու, այն սարքելու, արդյոք գխոյից, որ այս ամենու միջոցավ, ասված ամպոս, ասենք, դիեզերական եկեղեցին, համաշխարային եկեղեցին, նոր ուղություն ուտա։ Նազարեթ եղբայր, ավետարանական կամ բողոքական շարժման մեծագույն հաջողություններից մեկն այն էր, որ հավատացյալներին եկեղեցաշենքերից դուրս հանեցին, եւ պաշտամունքը եկեղեցու շենքի պատերից տարան տունը, տարան հանրային վայրեր, տարան դպրոց, տարան հիվանդանոց։ Եթե մինչեւ այդ
պաշտամունքը ծեսերը եկեղեցական սահմանափակվում են եւ ավետարանի քարոզչությունը սահմանափակվում էր եկեղեցու պատերի ներքո բողոքականության մեծագույն օրհնություններից մեկն այն էր, որ ավետարանը հանրայնացվեց եւ տարածվեց։ Բայց ցավոք տեսնում ենք, որ տարիների ընթացքում կարծես միտում առաջացավ նորից վերադառնալ եկեղեցական շենքին, այսքան սահմանափակվել շենքի սահմանների ներս։ Եվ դա, այո, բողոքականության մեծագույն ողբերգություններից եւ անկումներից մեկը եղավ, երբ որ մեր պաշտամունքը պայմանավորվում է եկեղեցական շենքերով միայն։ Եվ գիտեք, որքան շենքը մեծ է, ժողովարանը մեծ է, այնքան թիրախն էլ մեծ է։ Եվ Աստված մի արած է, եթե որևէ անաստվածային իշխանություն գա եւ ընդամենը մեկ կողպեկ դնի դռան վրա, եւ եթե եկեղեցին շենքով էր պայմանավորված, շենքով էլ պիտի ավարտվի։ Բայց դիտարկելով այսօրվա եկեղեցու աճի տեմպերը, ես մի բան կարող եմ արձանագրել, նաեւ ականատես եմ եղել դրան, աշխարհում երկու պետություն կա, որտեղ ամենաարագն է աճում քրիստոնեությունը, եւ որտեղ ամենաքիչ կան եկեղեցաշենքեր։ Մեկը դա Չինաստանն է, որտեղ ամենապրոգրեսիվ աճերից մեկն է եկեղեցու, եւ մյուսը բնականաբար մեր հարևան Իրանն է, Պարսկաստանը։ Եվ մի բան եմ ես նկատել, որ այն եկեղեցները, որոնք ընդհատակում են, նրանք անաստվածային ռեժիմի հսկողությունից դուրս են գտնվում, բայց Աստծո հսկողության ներսում են գտնվում։ Ամեն, ամեն։ Եվ հենց աճի տեմպերը պայմանավորված է դրանով, որովհետև հստակ վայր չկա, մենք տներում ենք հավաքվում, ես շատ անգամ ներկա եմ եղել տնային պաշտամունքներին, նշյալ երկրներից մեկում, եւ տեսել եմ, ինչպես է եկեղեցին աճում, մի օր այս տանը, մյուս օրը այն մյուս տանը, եւ նաեւ անվերահսկելի է դառնում այդ առումով եկեղեցին։ Դրա համար ես կարծում եմ, որ COVID-ը եկավ, որպեսզի մենք վերանայենք մեր արժեքները եւ հասկանանք, որ անխոհեմ բան է սահմանափակվել եկեղեցաշենքերով։ Եկեղեցաշենքերը շատ կարևոր են։ Այո, անշուշտ օգտակար են, բայց եկեղեցաշենքերը երբեմն ժամանակի մարտարավերներին չեն կարող պատասխանել։ Եվ COVID-ը դա ապացուցեց։ Ես կարծում եմ, արդի եկեղեցին օր առաջ պետք է զորացնի տնային ժողովները։ Հատկապես եթե, իհարկե, չեմ ուզում աստվածաբանության մեջ գնալ, որտեղ ոմանք ասում են ներքի օրերին մենք երկրի վրա չենք լինելու, ոմանք ասում են լինելու ենք, բայց եթե անգամ լինենք էլ, եթե ներքն էլ գա եւ պաշտամունքներն արգելվեն, միթե եկեղեցի շենքը պիտի պայմանավորի իմ պաշտամունքը։ Հետևաբար ավելի խոհեմ է, ավելի ճիշտ է զորացնել տնային եկեղեցները։ Վերջ-վերջո առաջի դարի եկեղեցին ձևավորվեց տանը, վերնա տանը, եւ այդպես էլ աճեց, ինչեւ որ Կոստանդնիանոս Կայսրը Բյուզանդիայի, կարելի ասել, սպանեց տնային եկեղեցները, եւ իր պալատի ճարտարապետությունը պարտադրեց եկեղեցուն բազիլիկա ոճը, որտեղ կար խորան եւ գահ, որին վրա նստած էր Կայսրը, եւ մարդիկ գալիս էին եւ նայում էին բեմին եւ նստում էին շարքով եւ միայն իրար թիկունք էին տեսնում, իրար ծոծրակ էին տեսնում եւ բոլորի ուշադրությունը բեմն էր, եւ դա սպանեց քրիստոնեական հաղորդակցությունը։ Իսկ տնային եկեղեցում ենք երես առ երես իրար դեմ դիմաց են նստում, հաղորդակցվում են միմյանց հետ, գրված է, որ ամեն օր հաց էին կիսում իրար հետ տանը։ Ամեն, ամեն։ Իհարկե նաև տաճարում էլ էին հավաքվում, բայց տունն էր այն վայրը, որտեղ Սուրբ Հոգին իջավ։ Տաճարի վրա չի իջավ, այլ վերնատուն իջավ։ Սո մի խոսքով գալի ենք ասել, որ այս ինչ որ անցուցարձեր եղավ այս անցնող դարիներուն, մեզի ծևոմը արտնացուց եւ մեզի ծևոմը գոքնե, որ մենք պատրաստվենք աբակայի դժվարություններուն, եթե անշուշտ կան, նայած ասվածապանական լեզագետով որ մեկ ուղղությունը կփնենք, որ պատրաստ լինենք, եթե դժվարություններ կա, ինչպես
հիմա ներ դագավ ինչ է եղած, բայց Բասկաստանի մեջ քաղդուկ եկեղեցի գա, Չինաստանի մեջ քաղդուկ եկեղեցի գա, պայման չի անպայման ներ կա, որ լադի գա։ Բայց տեսեք, երբ որ խոսում են ների մասին, իսկ ինչու Չինաստանում ների իշխանություն չէ։ Ահա, է։ Ներ, այսինքն Հակաքրիստոս։ Հակաքրիստոսն է, այո։ Մի՛թե պարսկական կառավարությունը Քրիստոսի կողմնակիցն է, իհարկե Հակաքրիստոս կառավարությունը։ Այո, այո։ Այսինքն ները ինչ որ նորություն չի լինելու այս աշխարհի համար։ Շատ ներեր են եղել, ասում է Հովհաննես Առաքյալը։ Եվ եկեղեցին պետք է դաս քաղի այդ ամենից։ Սա այդ բարական գտնա գտնվի ովև է դեր, ովև է երկրի մեջ։ Անշուշտ։ Մեր հիմնական ները, որ մենք կգարտանք հայտության գրքի մեջ, ինչպես նշեցի, եկած չէ, բայց գնալալ ուրիշ ներեր, որ նույն մոդեցում ունին Հակաքրիստոս են եւ այլն, եւ արքիլեն մեզի, որ մենք ազատ գտնանք ճաշտել, ազատ գտնանք արդահայտել մեր հավատքը։ So, բայց գիտեք, ինձ համար շատ հետաքրքիր մի սցենար էր, երբ որ Կալիֆոռնիայի նահանգապետ ինչպես էր վերաբերվում եկեղեցիներին եւ շատ շատ մանրամասն հետեւում է իր որոշումներին եւ զավեշտի էր հասել անգամ այն, երբ որ նա եկեղեցներում արքելեց փառաբանելը, երկելը։ Ահա։ Իհարկե կարող են գուցե բժշկորեն ապացուցել, որ չի կարելի, վիրուսը տարածվում է ավելի ինտենսիվ, երբ որ մարդը երգում է։ Բայց ինչ որ մի նախերգանք եմ ես տեսնում։ Այո, այո, այո։ Այսօր COVID-ն է, վաղը մեկ ուրիշ մարդ առավել կարող է լինել եւ այս աշխարհի տիրակալները կարող են դա օգտագործել ընդեմ եկեղեցու։ Որովհետև ես կարծում եմ այս COVID-ից ամենաշատը տուժածը եկեղեցներն են, եւ եթե խոհեմ լինենք, ամենաշատ օգտվածն էլ կլինեն։ Այո, այո, այո։ Բայց միևնույն ժամանակ ես Կալիֆոռնիայի մեջ ապրելով մեկ բան նկատեցի, որ եկեղեցիները քաղաքականության մեջ պետք է չմտնեին, որպեսզի գոմ չթարնային իրենք, եւ այսպես շատ անգամ շատ առաջնորդներ եկեղեցին գոմ թարցուցին։ Ես համոզված եմ, որ եկեղեցին երբեք գոմ չէ թարնա, որևէ ձևով։ Մենք ճշմարտությունը պիտի կարոզենք, պիտի չի զիջին ճշմարտութենեն, բայց գոմ պիտի չլանք։ Սա մեկ այլ մարտարավերը, որ իսկապես հիմա էլ անգամ օգտվելով առիթից, եթե թույլ տաք, հիշատակենք եկող ընտրությունները, որ սպասում են Հայաստանում։ Ես իմ անունից կարող եմ ասել, բայց նաև իմ անունից կոչ չեսնել, որ եկեղեցին պետք է ապա քաղաքական մարմին լինի։ Մեր քաղաքականությունը, մեր ուղղությունը դեպի երկինքն է, թեպետ եկեղեցին անդամներից է կազմված, որոնք կարող են ունենալ քաղաքական եւ քաղաքացիական դիրքորոշում։ Բայց ընդհանուր եկեղեցին իբր մարմին պետք է ապա քաղաքական մարմին լինի եւ որևէ կողմ չներկայանա իբր կողմը։ Մենք երկնքի կողմն ենք, մենք խաղաղության կողմն ենք, մենք համերաշխության կողմն ենք մեր հասարակության մեջ, եւ կործանարար կլինի ցանկացած եկեղեցու համար մտնել քաղաքական դաշտ։ Դա այն դաշտը չի, որտեղ Տերը մեզ կանչել է։ Այո, մեր գոչումը չէ, Ադիգա։ Այո։ Յա, յա։ Բիդի անցյալնայի եպեսացիս 4:11-ի քիչ առաջ խոսեցանք փոխական շարժումի մասին, եւ Մարտին Լութերը ինքը կաթողիկե եկեղեցին աստվելով որոշ չափով եպեսացի 4:11-ին գավզես թե գսկուշանա առաքյալներ կամ մարգարեներու վրա շեշտնելը ավելի ավետարանչություն, ավետարանիչի հովիվի եւ ուսուցիչի վրա ավելի շեշտ կա, մինչեւ հիմա մենք պրոբլեմ չունենք, երբ որ ավետարանիչի կամ հովիվի կամ ուսուցիչի մասին խոսենք, պրոբլեմ չի գա, բայց երբ որ առաքյալ եւ մարգարեի մասին խոսենք, մի քիչ մարդիկ հանկիշ չեն։ Նույնիսկ որ մարդոց մեջ, ասենք որ առաջնորդների մեջ գոչում եք դեսնես, որ առաքյալ են, իրենց սկսես առաքյալ, իրենք մի քիչ անհանգիստ կսկան։ Բուզեիգա մասին քիչ խոսեմ։ Տեսեք, նույն եպիսոսն 4:11 ասում է, նա ոմանց տվեց առաքյալներ լինելու։ Տվողը Աստված է, այսինքն այս կոչումը վերին կոչում է, եւ մարդը չի կարող ինքն իրեն այդպես կոչել, եթե երկնքից նրան
տրված չլինի, եթե երկինքը չճանաչի նրա կոչումը։ Ցավոք սրտի այս հնգաթև ծառայություններից թերևս ամենաչարաշահվածը, ամենամանիպուլյացիայի ենթարկվածը առաքյալի և մարգարեի ծառայությունն է, որովհետև ոմանց մոտ կարծես հակում կա անպայման նման կոչումով կոչվել, որպեսզի ընդունելության արժանանա։ Ես այսօր մեր եկեղեցում առաջնորդների դպրոց էր և մենք ուսումնասիրում ենք Երեմիայի կանչվածությունը, և Տերը երբ որ նրան ասաց, դու ազգերի մարգարե կլինես, Երեմիան ոգևորվածությամբ չընդունեց այդ փաստը, և քանի որ այո, նա մարգարեական կոչում ուներ, նա գիտեր իր գլխին ինչ էր գալու, դրանալ նա խուսափում էր այդ կոչումից։ Այնպես որ մարգարեի ծառայության մեջ աշխարհային չափանիշներով գրավչություն չկա, ընդհակառակը Աստծո խոսքն էլ ասում է, մարգարեն իր գավառի մեջ ընդունված չի։ Հիմա, եթե մարդը գիտի այս մարտարավերները և պատրաստ է ապրելու այս կյանքով, և Տերը նրան կանչում է, այս իմանալով հանդերձ պիտի համաձայնվի այդ կոչումի հետ, որովհետև արդի ժամանակներում էլ մենք կարիք ունենք մարգարեության և մարգարեների ծառայության։ Ես միշտ այս COVID-ի ժամանակ և պատերազմի ժամանակ հարց էի տալիս, և ասում է, արդյոք Տիրոջից մի խոսք եղել է, արդյոք Տերը զգուշացրել է իր եկեղեցում։ Ցավոք սրտի ես շատ սղություն է այդ առումով տեսնում, այս քչություն, որ շատ էլ այդքան չէր, գիտեք, ավելի շատ ինձ հիշեցնում էր այն մարգարեի պատմությունը, երբ որ թագավորը գնում էր պատերազմելու, և 400 մարգարեներ հավաքվեցին և ասացին, հաղթելու ենք, և մարգարեներից ընդամենը մեկն էր, որ հակառակն ասաց Տիրոջից խոսք առա։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այո, եկեղեցին այսօր կարիք ունի մարգարեի ծառայության, բայց այն մարգարեի, որին Տերն է կանչել և ոչ թե ինքնակոչ։ Այո, իրականում մարգարեի ծառայությունը միտված է եկեղեցու շինության համար, սփոփանքի համար, պարգևն ասում է, և քաջալերանքի։ Ցավոք սրտի այսօր որոշները գուշակությունը շփոթում են մարգարեության հետ։ Այո, կամ հրճակումները շփոթում են մարգարեության հետ։ Եվ մյուսներն էլ տեսնելով ինչպես է չարաշահվում այս պաշտոնը, փորձում են խուսափել, բայց դա սխալ է։ Մենք պետք է իսկապես աղոթենք, որ Տերը իր սրտի համեմատ մարգարեներ բարձրացնի եկեղեցու մեջ, և շինիչ պատգամներով եկեղեցին հորդորվի։ Նույնը առաքյալներին է վերաբերվում։ Այսինքն այսօր մի այդպիսի նախապաշարում կա, որ առաքյալը ոմն երևելի մեկն է, որ բադիգարդերով, իր թիկնապաներով ման է գալիս, ես երբեմն զավեշտալի ձևով նայում եմ Աֆրիկայում, ինչ որ մեկը մի փոքր խումբ ունի, իրան առաքյալ է միանգամից այդ։ Այո, և հատկապես Նիգերիայում, և չգիտեմ նիգերիացիներ ինչու են այդքան հակում ունեն ազգովի առաքյալ կոչվելու, բայց առաքյալի ծառայությունը խաչակրության ծառայություն։ Այո, Պողոս ասում է, որ առաքյալը պետք է նշաններ ունենա, և նշաններից ամենամեծը իր բնավորությունն է, իր համբերատարությունն է, խոնարությունն է, և առաքյալը նաև մեկն է, ով պատրաստ է զրկանքներ կրել։ Այո։ Իմ համար Պողոս առաքյալից մեծ օրինակ չկար իբրև առաքյալ, և նա ասում է, իմ ձեռքերով վաստակեցի։ Այո, այո։ Եվ ձեզ տվեցի։ Այո։ Վերջի վերջո դիտղոս չէ, Անիկա, պատասխանատվություն է, ավելի մեծ լուրջ պատասխանատվություն է, բայց դժբախտաբար մարդիկ շատ անգամ որպես դիտղոս կվերցնեն, Անիկա, և ճիշտ է, Աֆրիկայի մեջ ամեն մեկուն անվան վերջավորության կտեսնես, մարգարե, առաքյալ, եւ այլն։ Երբ որ արդեն Facebook-ով ինչ-որ մեկն ինձ ընկերություն է տալիս և տեսնում եմ իր անունից առաջ կոչումն է գրած, ապոստոլ ես ինչ, մարգարե կամ պաստոր են ինչ, տեսակ ինձ համար տարօրինակ և անընդունելի, որովհետև վերջ-վերջո մի օր կոչումներն էլ կան հետանան երկնքում, մենք մարգարե չենք լինելու, բայց ամենամեծ կոչումը Աստծո զավակ լինելու։ Ամեն։ Եվ նույնն էլ գիտեք, հովական պաշտոնն է չարաշահված, շատերը փորձում են հասնել այդ դիրքին, որ պարզապես կոչեն հովիվ այս ինչ, հովիվ այն ինչ։ Ես այսօր մեր 7000 առաջնորդներին էի ասում,
որ երբ որ Տերն ինձ կանչեց ծառայության մեջ հովվական, ես անկեղծ ես էլ չհասկացա ինչպես մտա այդտեղ, որովհետև եթե հասկանայի չէի մտնի։ Հետո մեկ օր կնոջս խոստովանեցի, ասացի, եթե ես իմանայի, որ այսքան դժվար է հովվական գործը, ես երբեք չէի մտնի։ Հետո իմ կինը ակնկալիքով նայեց ինձ իբրև թե ինչ ես ուզում ասես, ես խոստովանությամբ հետ նայեցի, ասացի, բայց արդեն ուշ է։ Տեղ չունեմ գնա, Տերն ինձ կանչել այդ գործի մեջ, եւ ես ոչ թե բողոքում եմ, ես վայելում եմ, բայց միաժամանակ նաեւ իրատես եմ։ Եթե Տերը քեզ չի կանչել, քեզ վատություն մի արա, մի մտի այդտեղ, դա քոնը չի։ Գեսեն, որ ծառայության համար գամ խենթ պիտի լաս, գամ իսկապես կանչված պիտի լաս։ Այո։ So, գամ խենթ ես, որ չգիտես ինչի մեջ կմտնես, գամ անգանքված։ Իմաստով հայաստանցներին ավելի պարզ լինելու համար անխելք։ Հա, անխելք, հա, անխելք պիտի լաս, այո, ճիշտ է։ So, հարցում ես Եփեսացի 4:11-ի մասին, այն մտահոգությունով է, որ ասկին մեջը մենք ասենք, որ հարանվանություններ ունենք, հարանվանության առաջնորդներ ունենք, բայց ասկային առաջնորդներ չունենք, ընդհանրապես չունենք, ցավալի է, որ չունենք ասկային առաջնորդներ, մարդիկ, ովքեր կհամախմբեն եկեղեցին, որ աստիճան բարակային ժողովուրդը կովիդի բարակային, ասենք, որ եւ թա լսե, ասենք, մեր առաջնորդը ինչ կսե, օրինակ ժամանակին ունեցած ենք Խրիմյան հայրիկ, օքեյ, ասկային թենք մը չունենք, ոչ թե իբր դիդրոս, բայց որպես առաջնորդ, որ մեզ առաջնորդ է, թե հիմա ուրիշ հարց մը գա, վակցինացիան վերցնենք, չվերցնենք, կովիդի ժամանակ ինչ անելու ենք, պատերազմի ժամանակ ինչ անելու ենք, այսպիսի ժամանակներ կան, որ մենք ժողովուրդը, հասարակ ժողովուրդը հարցեր ունի եւ պատասխան կսպասի առաջնորդներին, որ առաջնորդները իրենց ուղղություն տան։ Այդ մտահոգությունով է, որ ես Արաքյալի եւ Մարկարեի office-ները շեշտեցի, բանով համար ուզեմ ասեմ գալիս։ Նույն խոսքում, նույն գլխում Արաքյալը գրում է, ասում է, այդ պաշտոնները տրվեցին սուրբերի կատարելության, ծառայության գործի եւ Քրիստոսի մարմնի շինության համար։ Ամեն։ Այսինքն, եւ եթե այդ պաշտոններից որևէ մեկը բացակայում է, սուրբերը անկատար են մնում։ Որտեւ ասում են, դա սուրբերի կատարելության համար է եւ եկեղեցու շինության համար է։ Հետեւաբար մենք չեն կարող սահմանափակվել բացառապես հովական պաշտոնով։ Ահա։ Այո, մենք կարիք ունենք, ասած ձեզ, համազգային նաեւ առաջնորդների, որոնց խոսքը կարող է համախմբող լինել։ Այսօր հովիվների կարծիքներն էլ են իրարամերժ եւ տարբեր, նույն վակցինացիայի հետ կապված, պատերազմի եւ այլ հարցերում, եւ ամեն հովիվ իր մոտեցումն ունի, բայց եկեղեցում պակասում է միասնական ձայնը, միասնական մոտեցումը, եւ դա հասարակության մեջ խառնաշփոթություն է առաջացնում, եւ մեր աղոթքը պետք է լինի, որ այո, իսկապես թող եկեղեցին մեկ ձայն դառնա եւ այդ ձայնը Աստծո ձայնը լինի, բայց միայն ես կարծում եմ կհաջողվի Սուրբ Հոգուն այդ գործում, որտեղ դա իրեն է դրված այդ պաշտոնը համախմբել եւ մեկ դարձնել։ Ամեն։ Միչ որ խոսինք համախմբվելու մասին, անցյալանանք Հովաննու 17-ի գլխուն մեջ, որ Հիսուս գաղոթե ասելով, որ հայ ինչպես մենք ենք, իրենք ալ մեկ թողան։ Երկար նույթե խորում, նույթե ձեզի ժամանակը ցեզի գտան, որ խոսի այդ մասին։ Գիտեք, մեկ անգամ ինձ մի խենթ հարց տվեցի եւ վախեցա այլ այդ հարցից, բայց պատասխանն ավելի վախեցրեց։ Հարցը հետեւյալն էր. կա արդյոք մի աղոթք, որ Քրիստոս նաղոթեց եւ չպատասխանվեց։ Սկսեցի ուսումնասիրություն անել եւ գոնե մեկ աղոթք գտա։ Եվ Հովաննու 17-ը այդ աղոթքն է, երբ որ Քրիստոսն ասում է, աղոթում են, որ մեկ լինեն, ինչպես մենք ենք մեկ, ես հասկացա, որ այդ աղոթքը դեռ չի կատարվել։ Եվ չի կատարվել ոչ թե այն պատճառով, որ հայրը չի կարողանում դա անի, այլ չի կատարվել, որովհետև մենք չենք ուզում մեկ լինենք, այնպես ինչպես հայրն ու որդին են մեկ։
տեսեք, այս մեկությունը հարանվանական մեկություն չի։ Չէ, այս մեկությունը միաձևություն էլ չի։ Որովհետև մենք տեսնում ենք հայրն ու որդին ինչպես են մեկ, նրանք մեկ են ոչ թե իրենց ձևի մեջ, հայրը հայր է, որդին որդի է, որդին հայր չդարձավ, հայրը որդի չդարձավ, այսինքն այսպիսի խառնաշփոթ բաներ չեղան, իրանք մնացին ինչպես որ կային, բայց մեկ մտքի, մեկ որոշման, մեկ նախաձեռնության, մեկ հոգու մեջ, նրանց մեկությունը երևում է ծննդոց առաջին գլխում, երբ որ Աստված ասեց, եկեք մեր պատկերով և նմանությամբ մարդ ստեղծենք, և երրորդության որևէ անձ չարարգեց, այլ նրանց մեջ կար կատարյալ ներդաշնակություն և համաձայնություն, թեպետ կար տարբերություն, կոչումների մեջ էլ հայր է, որդի է, Սուրբ Հոգի է։ Եվ տեսեք, մենք էլ կարող ենք իրարից տարբեր լինել, մեր հարանվանությունը, ծեսերը, տարբերությունը, բայց Աստծո համար ոչ թե ձևն է կարևոր, Աստծո համար բովանդակությունն է կարևոր, ձևը միշտ փոփոխվում է, եկեղեցու պատմության մեջ պաշտամունքի ձևը միշտ փոփոխական է եղել, տեսեք, առաջի դարում շատ ավելի պրիմիտիվ էր պաշտամունքը, քան հիմա, հիմա երաշտական գործիքներ ունենք, ռիթմ կա, որոշ եկեղեցին պահել են իրենց հին ոճը, բայց Աստծուն այդքան շատ չի հուզում ձևը, քան ավելի շատ հուզում է բովանդակությունը, ներսինը։ Դրա համար, եթե մենք միաբանվենք բովանդակության շուրջ, մենք կհայտնաբերենք, որ մենք շատ ավելի միավորող հանգամանքներ ունենք, քան տարանջատող։ Եվ իմիջիայլոս տարբերությունն էլ տարանջատման համար չի, տարբերությունը իրար լրացնելու համար։ Առաջի Կորինթացիներ 12-րդ գլխում Պողոս Առաքյալն ասում է, Աստված մարմինը բարեխառնեց, որ իրար կարիք ունենան, իրարից կախված լինեն, ձեռքը չի կարող ինքնուրույն լինել, աչքը չի կարող միայն միանձնյա ինքնագո լինել, մենք միմյանց կարիք ունենք, և այսօր մենք եթե թշվառ ենք, ապա թշվառ ենք նրա համար, որ դարձել ենք միանձնյա, եթե հարուստ ենք, ապա հարուստ ենք իրարով, և այդ տարբերությունը մեզ ոչ թե պետք է տարանջատի, այլ լրացնի։ Ես օրինակ ունեմ շատ որոշ առաքելական ընկերներ, որոնց հետ հաղորդակցվելուց ես միայն հաճույք եմ ապրում, իրենց աստվածապաշտության, խորությունը, աստված ճանաչողությունը ինձ հարստացնում է։ Նրանք էլ, երբ որ մեզ հետ են հաղորդակցվում, նրանց շատ հետաքրքրում է և շինություն է տալիս, Սուրբ Հոգու հետ ունեցած մեր փորձառությունը։ Տեսեք, մենք իսկապես միմյանց կարիք ունենք և պետք է այդպիսով մեր եսը մի կողմ դնելով, մեր անձը խոնարհեցնելով, հասկանանք և խոստովանենք դա, որ մենք իրար կարիք ունենք։ Ամենադժվար խոստովանությունը հենց դա է, որևէ եկեղեցի չի կարող ինքնաբավ լինել, ինքնաբավությունը քայքայում է քրիստոնեական միասնությունը։ Վասկեն եղբայր, ես հետաքրքիր նկատողություն ունեմ, նկատած եմ, այսինքն, որ շատ անգամ մենք միասնականը լալու համար շատ անգամ կգարձենք, որ ուրիշները մեր նման պիտի լան, կամ ուրիշ անգամներ կգարձենք, որ մենք ուրիշի նման պետք է լանք։ Եվ չգիտեմ, խորիս որասի արգելքներին մեկն է, որ մենք մեր դարբերությունները, մեր հադուկ լալը Աստուծո կողմէ, մենք այդ չենք ընդունի, ուրիշներու հադուկ լալը, մենք եթե մեկը ցերկ է, ուզենք ցերկը լալ, եթե Աստված մեզի աչք կրած է, ինչպես որ քիչ առաջ դիտարկացար։ So, գխոյիս որասի արգելքներեն կամ դժվարություններեն մեկ։ Եկեղեցու հայրերից մեկը ասել է, որ եկեղեցին պարտավոր է գլխավոր բաներում միասնական լինի, երկրորդական բաներում ազատ, բայց ամեն բանում սեր ունենա։ Հիմա մենք չենք կարող միաբանվել աղանդավորական որևէ ուղղության հետ, մենք չենք կարող միաբանվել մի համայնքի հետ, որ ճշմարտությունից շեղված է, քրիստոնեական արժեքները չի դավանում և չունի առողջ վարդապետություն։ Հաստատ, հաստատ։
բայց կան եկեղեցիներ, որոնք ունեն առողջ հիմք, առողջ վարդապետություն, բայց չունեն առողջ հաղորդակցություն միմյանց հետ։ Եվ պատճառներից մեկը թերևս հենց սա լինի, որ մենք փորձում ենք պարտադրել իրար մեր տեսակը, որ եթե ես այսպիսին եմ, այսպես եմ պաշտում, այս երկերն եմ երգում, այս ոճի մեջ եմ, այս նախասիրություններն ունեմ, դու էլ պարտադիր պիտի այդպիսին լինես։ Բայց տեսեք, օրինակ, նույն Աֆրիկայում մենք տեսնում ենք այնպիսի ոճի պաշտամունք, որը անհասկանալի է մեզ։ Անընդունելի է ձևով մեզի։ Մենք կիրառում մեր եկեղեցիների մեջ։ Բայց վստահ կարող ենք ասել, որ դա հոգով և ճշմարտությունով է, որովհետև մարդը իր ուրախությունը և իր պաշտամունքը այդպես է արտահայտում։ Դրա համար ինձ թվում է, մենք պետք է այո գտնենք այն միաբանող կետերը, որ մեզ միաբանում է, և այդ միաբանող կետերը համաքրիստոնեական արժեքներն են, մեր դավանանքն է, ու մենք պաշտում, այդ միաբանող կետը մեր վարդապետությունն է Քրիստոսի հանդեպ, հա։ Հիմք պետք է ունենանք, հիմք։ Այդ հիմքը, եւ եթե մենք գտել ենք այդ հիմքը, գիտեք, տան մեջ կան պատեր, որոնք դու կարող ես շարժել եւ պատը տունը փուլ չի գա, որովհետեւ սյուների եւ հիմքի վրա է կառուցված։ Այո։ Պատը կարող ես տեղաշարժել, պատի գույնը կարող ես փոխել, բայց սյուներին եւ հիմքին իրավունք չունես ձեռք տալու։ Հիմա եկեղեցու սյուները եւ հիմքը վարդապետությունն է, ճշմարտությունն է, որ չպետք է ձեռք տանք։ Շատ անգամ բադի գույնին համարալ գարավորի վիճենք։ Բադի գույնը, խաչի ձևը, նկարում Հիսուսը ժպտում է, ձեր Հիսուսը, ես մի անգամ լսեցի այսպիսի մի վեճ, ասում են, այս Հիսուսը հայկական Հիսուս չի, առաքելական Հիսուս չի, բողոքական Հիսուս է, այսինքն այս նկարը պիտի հեռացնել։ Եվ դա ինձ համար զավեշտալի է, որ մենք չենք կարող Հիսուսին ազգայնացնել, նման դարձնել, մենք պիտի իրեն նման դառնանք։ Ամեն, ամեն։ Հիսուս ազգային չէ, Հիսուս միջազգային է, չէ՞։ Համազգային է, միջազգային է, միջազգային է, so yeah, վերազգային է կամ։ Վերազգային, ամեն։ Ամեն, ամեն։ Ոսկե ներբայ արդեն ժամը ավարտեցինք, ամբողջացուցինք, եթե սրդիդ խոսմը գա կամ գուզես աղոտկոմը փակել, ժամանակը քեզի է, ամեն։ Շնորհակալ եմ բոլոր նրանցից, ովքեր համբերատար մեզ լսեցին։ Պարզապես իմ քրիստոնեական եղբայրական սերն եմ ուզում հղել բոլոր դիտողներին եւ խնդրել, որ իսկապես աղոթքով կանգնեն Հայաստանի եկեղեցիների համար եւ Հայաստանի ժողովրդի համար։ Մենք մեր պատմության ամենածանր շրջափուլում ենք հիմա գտնվում։ Բայց ես կոչ եմ անում նաև իմ գործընկեր հովիվներին եւ քարոզիչներին հույսի պատգամաբերներ լինել իրենց ազգի մեջ։ Գիտեք, կա տարբերություն աղավնու եւ ագրավի միջեւ, եւ մենք իրավունք չունենք ագրավի պես չարագուշակ կրկրանք։ Մենք պետք է աղավնու պես ավետիս տարածենք, մեր կտուցի վրա ձիթենու ճյուղ պետք է մարդկությանը տանք, որ հույս կա։ Եվ դա չի կարող քաղաքական գործիչն անել, քաղաքական գործիչները չեն կարող Աստծո սերն ու հույսը քարոզել։ Այդ մեծագույն առաքելությունը տրված է եկեղեցում։ Դրա համար սիրելի Քրիստոսի եկեղեցի եւ Քրիստոսի սպասավորներ, ձեր լավագույն սպառազինությունը ի գործ դրեք, որովհետեւ այսօր է այդ վճռական օրը մեր ազգի համար, տարածելու փրկության բարի լուրը եւ մարդկանց ասելու, որ հույս կա Քրիստոսով հավատացողների համար։ Հույս կա բոլոր Աստծուն հուսացողների համար, եւ ես կուզենամ, եթե թույլ տաք աղոթքով։ Ամեն, ամեն։ Մեր ողորմած Աստված, դու որ հարուստ ես շնորներով եւ առատ ես գթությամբ, դու որ երբեք աղքատություն չես քաշում սիրուց, այլ շռալում ես մեզ, մեր խնդրածից էլ ավելին ես տալիս մեզ, հիմա պիտի խնդրենք, որ շնորհառատ գտնվես մեր ազգի նկատմամբ, մեր ներսում այս ցավը եւ կսկիցը կա մեր ազգի հանդեպ համար Տեր, բայց նաեւ հույս կա Տեր, որ
ով որ քեզ հավատա, եթե մեռնի, էլ պիտի ապրի։ Ամեն։ Օգրեցրում էր ազգին Տեր, որ այս տարի մեզ համար ապրելու եւ ապրեցնելու տարի լինի, հույս տալու եւ հույսի տարի լինի Տեր, եւ մեր աղոթքները չդադարեն, մեր զանգերը չլռեն, մեր պատարակները չհամրանան, այլ ամեն մեկս մեր աղոթքներով պարարտացնենք մեր հողը։ Դրա համար Հայր, խնդրում ենք քեզ, շնորհառատ գտնվիր եւ ողորմած գտնվիր մեր ազգի հանդեպ, եւ անխնա օրհնիր, անխնա ողորմիր եւ փրկիր քո ժողովրդին, մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։ Ամեն եւ ամեն, ամեն։ Շնորհակալություն Վասկեն եղբայր, օրհնում ենք ձեզ Հիսուս Քրիստոսի անունով, Աստված ձեզի զորացնե, իսկապես պատերազմի թաշտի առաջին քիծի վրա եք, գիտեմ աս անցուցածերը, կովիդը եւ Արցախի հարցը, մանավանդ եկող ամիսներուն ընդդության մեջ պիտի լակազեմ, հունիսին է, չէ, ընդդությունները։ Այո, այո, հունիսին։ Թող Աստված ձեզ զորացնե եւ եկեղեցին թող գանկնի եւ աշխարհն ածնե, թե եկեղեցին Հիսուսը ներկա եկեղեցին մեջ եւ մարդիկ, ինչպես Հովաննու 17-նալ գաղթայինք կամ գխոսեինք այդ մասին, տեսնեն մեր միապանությունով, որ Հայրը ինքը ուղարկեց Հիսուսին եւ իրենք ալ հավատան, եւ մեր ասկը անգամ եւս ավտնությունը վայլե եւ Տիրոջ պահպանությունը վայլե։ Ես հավատում եմ, շուտով Հայաստանում հույսի այնքան առատություն կլինի, որ մենք հույս արտահանող երկիր կդառնանք։ Ամեն, ամեն։ Ամեն, ամեն։ Իսկապես մենք աղոթող ենք Հայաստանի համար եւ մեր մեջը հույս կա, որ Հայաստանը իր լավագույն օրերը պիտի տեսնի։ Աստծո։ Յա, պիտի արտնությունը պիտի տեսնենք, մեկ ժողովուրդ, միասին Քրիստոսը պիտի ճաշենք եւ մեր Հայաստանը պիտի փառքավաճի եւ աճի եւ ավելի զարգանա, մարդիկ պիտի տեսնեն եւ զարմանան։ Պիտի տեսնեն եւ զարմանան։ Ամեն, ամեն, ամեն։ Շատ շնորհակալ ենք Տեր օրհնե, հուսով եմ, որ նորին ավիտներ կունենանք հանդիպելու։ Շնորհակալ եմ, Տեր օրհնե բոլոր։ Շնորհակալություն։ Սիեննև, շնորհակալ ենք, որ հետևեցաք եւ նորին ավիտներ կունենանք, քալ շաբաթ եւս հետևեցեք մեզի եւ աս հարցազրույցների շարքով ցեզի հետ պիտի լինենք։ Տեր օրհնե, միջև հաջորդ հանդիպում։